Ստեղի միջալից ինչ որ տերմինալներ կան, տամուշնայից վերում են, ինչ որ ստեղից գալիս տանում են։ Մեկ էլ դեպի բռնի պունկտն է, ապավեն են գրած է։ Դստեղեր են։ Ես էլ ինչ որ քանդուքարապ նախկին գործարան, հա։ Որիվ քանդած է։ Ենա կմախքն է մնացը։ Հա, ենա կրաններ կան Կազլավոյի, որան սախ։ Տխուր տեսարանները։ Ես էլ հենց զբորնի պունկտին հասանք։ Չէ, ես էլ։ Այն էստեղ մի տեղ էլ պետք է հենց գործը անայդ։ Ես բորնի պունկտ եկեք մեքենայից, նկարեմ դրանով եզրափակվենք, ու մենք թեքվենք, այստեղ ու մեզ պետք միտեղ ճաշարան, ավտոցեղ սպասարկում, պահեստամաս, ես հասանք էլի բելարուսական խանութը, ու ստեղից թեքվենք, ես անգամ զախ, զախով գնանք։ Այսենց հին շենքեր են ստեղ։ Չէ տակիր փողոցը։ Են կողմը ավելի լավ է, գիտես, երկու կողմը նույն տիպի շենքեր են, հետո բարձրությունը, նայ ինչ դուրեկան բարձրությունը։ Քանի հարգա։ 4 4 հարգը լավ է էլի, չէ։ Մի հատ ճարտարապետ էր, չեմ հիշում ով էր, համաշխարհային դեմք, հայ ճարտարապետ չէ, ոչ թե Երևանի։ Ասում էր շենքը պետք է նենց էլի, որ մայրը երեխուն հայատից կանչի պատուհանից։ Պատկերացիր, հա, ինչ ա ուզում ասի։ Այսինքն դեղել էր, հա, տենց ընդունված։ Մարդկային չափսեր են էլի, դրանից բարձր արդեն մարդիկ սկսում են իրար չճանաչել, ուզած-չուզած դառնում են սարսափելի օրինապաշտ։ Շատ բաներ եմ ասում։ Հա, լավն է։ Ուա, ես ինչ սիրան է։ Անձրև չլներ կխանգնենք հատ։ Դե լավ, անձրևն էլ չի խանգարում, որ սենց գեղեցիկ բան ես տեսնում, կանգնի։ Չէ, անայդ, չեմ կանգնի։ Այստեղից պետք է թեքվենք աջ։ Այ, եթե ուղիղ գնանք, ինչն է այնտեղ, պատկերացնում ես։ Չէ։ Չէ։ Վեդենխան։ Այնտեղ Վեդենխան է, ուղիղ գնանք։ Ես ասեմ, ինչ որ դաշտ, այդ կոմերը դաշնամուրի գործարան էին ասում, կոնկրետ գործարան։ Ստեղման է մեկ է մի օր կամերայով, ես սուպերմարկետը տեսա, հիշեցի։ Ես շուկան է էլի Չարբախի։ Հիմա չգիտեմ։ Բայց դեռ գործունեի։ Ոչ, ես ուինչ գործով եկա։ Ես չեմ հիշում այդ կովիդյան։ Բայց ես փողոցի անունը չեմ հիշում։ Այդ վիդեոյի ժամանակ հենց մի հատ աղջիկ էլ գրեց, որ այն մի փողոցով գնայիք, այդ մեր փողոցն էր, Չեխովի, կարծեմ ասեց։ Բայց այս մի փողոցը չգիտեմ ոնց է կոչվում։ Կամ կհարցնեն, կամ Google-ով կնայեմ, կգրեմ։ Հա, գրած էր։ Արցախի էր, կարծեմ դրա։ Չէ, Արցախի ոչ գրա։ Արցախին ոչ։ Այո, գրինչ, բայց չի ասցրեցի կարտամ։ Քո ասած հիվանդանոցը այս փողոցի վրա է, կարծեմ, եթե ճիշտ եմ հասկացել։ Բայց այն մարդը ցերետելի փողոցը կարող է այն։ Սխալ մեզ ասեց։ Դա սա էր ցերետելի մոնսոր։ Ու 447-ն էր ստեղ միտեղ։ Այ, մենք հիմա ձախով գնանք,
Էլի մեկը կգրի, որ ուղիղ գնայիք մեր տունը կլներ, բայց ինչ առաջ։ Ամբողջ քաղաքում ինչ-որ մեկի տունն է, էլի։ Այստեղ մի տեղ էր էդ հիվանդանոցում, մի քիչ առաջ երևի ավելի։ Հետո մանկական հիվանդանոց կա այստեղ։ Դե ինձ մանկական հիվանդանոցի մասին էի ես ասում։ Հա, դե սա, հա, այնտեղ է, մի քիչ առաջ։ Այստեղ էլ ան այս շենքերը դից։ Հավասար, բարձրություն։ Դե որ գործարանն էր 447-ը, մեծ մասը էդ աշխատողների համար էր։ Շատ եմ նկարում, բայց դե այստեղ այս ռայոններում որ քիչ են կրնում էլի։ Պետք է ինչ-որս հատ ֆիլմ կստացվի, երկար նկարել համարնեն։ Չէ՞ դուր։ Հա, շատ երկար նկարեցի։ Այ նորից եկանք Բագրատունյաց փողոցս, Արչևի փողոցը։ Այս կողմից էլ որ թեքվում ես, երրորդ մաս է, չէ՞ դուրս գալիս, Սպանդարան հրապարակը, չէ՞։ Հա, դեպի այս Սպանդարան հրապարակն է, բայց ես Խաշմերուկին ցերետելի Խաշմերուկ էինք ասում, բա ուր է ցերետելի փողոցը։ Կարող է սա էր նախկին ցերետելին։ Ինձ թվում է աշխալացած այդ մարդը։ Գնացինք։ Այստեղ մի հատ City են սարքել։ Իսկ ուր ենք ես հենց գնում, Արմեն։ Գնանք են աեռոպորտի ճանապարհով, գնանք տունը։ Երրորդ մասը ավելի հետաքրքիր չէ։ Կարելի էր շատ, բայց արդեն մի քիչ շուտ ասեիր։ Ես մտածում եմ, որ այդտեղ կտեսնեմ։ Հյուրանոց են սարքել։ Ես էլ հիվանդանոցը։ Սա էլ են, ահագին մասը սեփականաշնորհել են, նույնիսկ կարող է լրիվ, լավ սարքել են։ Ես այդ կամուրջով կանցնենք, Երևանյան լճի վրայով։ Հա, ես է կամուրջը։ Ինչ մոտիկ է այստեղից Երևանյան։ Ոնց, ինձ իրա վրայով է կամուրջը։ Ահա, այս կամուրջը այս մասը։ Հա, այն տրալեբուսը ստեղ են գալ, ինչու՞ ես։ Դա։ Այն հերվում նաև ռուսական եկեղեցին Երևանից։ Ողքով են կանցնելու իմ ջերմից։ Կարող ա մտնենք միան։ Չէ, այսօր հաստատ չէ։ Այսօր գործերը շատ են։ Վիդեոներն էլ են շատ։ 7, ասում եմ 7, 5-ը 10-ը արդեն։ Ու մտնում ենք ստեղից։ Իսակովի փողոտա։ Այստեղ արդեն ծառ է։ Էս ռուսական եկեղեցին։ Միթե դե վերևում, հա։ Մաքրեմ։ Արդեն բացել են, չէ՞։ Հա։ Տանյան գրում էր, չէ՞, որ օկտեմբերի 7-ին բացումը կայացավ։ Տանյա ջան, բարի։ Պրիվետ, Տանյուշա։ Այսօր լավ բարևեցինք մեր հին ծանոթներին։ Դե ինչ անենք, շահորը շփվում ենք հետները։ Դարել են արդեն։ Քաղաքով մանգալուց բնականաբար իրանց հիշում ենք։ Համարյա բարեկամաց են։ Ու մոտենում ենք Հաղթանակի կամուրջին։ Ըստ տեսարանը իհարկե ճանոթ է բոլորիդ, քաչ։ Ու ավելի դուրեկան տեսարանն է, չէ՞, ավելի հարազատ մեզ։ Գինու գործարանը։ Ուստեղից երևի թեքվենք Աշտացով գնանք էլի, չէ՞։ Գնանք։ Այս նորակառույց Մետրոպոլ հյուրանոցն է։ Սա ինձ ասել եմ, սա Պրոշյան դպրոցն է։ Ես։ Այ դա։ Ես էստեղ պրակտիկա եմ անցել։
ձախ կողմի վրա էլ։ Դե Սուրբ Սարգիսը, հա։ Սուրբ Սարգիսը, եւ այստեղից բարի գալուստ ստ Երևան։ Զբոսաշրջիկների համար։ Միանգամից մտնում են քաղաքի կենտրոն։ Շուկան։ Առաջվա շուկան։ Մտնեց համարա, չէ՞, միտեսակ։ Հա, շուտ է արդեն, օրերը կարճացան։ Չէ, անպամած է դրա համար, 5-20 արել է։ Հա։ Ամիրյանն ենք կտրում։ Անձրևը նենց տեմպավ եկալ է, ինձ թվում է 3 օր որոշել է գա մինիմում։ Դե աշնան, այն անձրևները սովորաբար այդպես են լինում։ Մարգարյան հիվանդանոց, Ձախից Չարենցի, Արամի փողոցը անցանք, մոտենում ենք Պուշկինին, Ոսկեր եմ պատրաստում հրաժեշտը համար։ Կտրեցինք Պուշկինի փողոցն էլ անցանք։ Մտնում ենք Թումանյան փողոցին։ Լավ մնաք։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։ Այստեղ եմ ծնվել, ես այստեղ մեծացել, այս ջուրս ամել սառնորան։ Հազար ճանապար ես դու իմ դեմ բացել, իմ լավ հարազատ, իմ քաղաք, Զարգարի դեմ շարել, կես է պասակ եմ արել, իմ Երևան քո ամեն շենքի հետ, ես իմ կյանքն եմ կապել առհավել։ Կես միշտ սիրել եմ իմ վարդագույն ընկեր, կես նով ապրել եմ, կես միշտ երկեր, ու անխավար